Թումանյանում այս տարի շուրջ 60 միլիոն դրամի սուբվենցիոն ծրագրեր են իրականացվել, որից 18 միլիոն դրամը համայնքի ներդրումով։ Սուբվենցիոն ծրագրով նաև ֆոնդային միջոցներով նախատեսված ծրագրերը միայն խոշորացված համայնքի գյուղական բնակավայրերում են իրականացվել։ Լորուտի, Քարինջի և Մարտի նախակրթարանները գազաֆիկացվել են։ Բոլոր 6 բնակավայրերում լուսավորության համակարգի ընդլայնման համար ներդրվել է շուրջ 8 միլիոն դրամ։ Փողոցային լուսերը լավ վառվում են, լավ լուսավորում են։ Աղնիձորի մանկապարտեզնու հանդիսությունների սրահն այս տարի ջրով են ապահովել։ Ջրի պակասը, սակայն, շարունակում է խնդիր մնալ ամբողջ գյուղի համար։ Առաջնահերթ խնդիրներից մեկը մեր ամառանոցներում սարերում էլի ջուր չունենք, կա, բայց չի արդարացնում էլի քիչ է ջուրը։ Ուզում ենք ծրագիր ներկայացնենք այդ ամառանոցների ջրի հարցը լուծենք, մեկ էլ գյուղում էլ կա ջրի խնդիր, տեսնենք էլի ոնց կստացվի։ Իսկ Աթանում վերջապես լուծվել է ջրի խնդիրը, 20 միլիոն դրամ ներդրումով 3.5 կիլոմետր նոր ջրագիծ է կառուցվել գյուղը ջրով ապահովելու համար։ Աշխատանքներն ամբողջությամբ ավարտված չեն, սակայն միջև տարեվերջ կավարտվեն։ Մեծ տավարի գլխաքանակ ունենք, մեծ մեր փոքր գյուղը, ու ձմեռը այդ անասունների ջրի հարցն է շատ լուրջ։ Այս ջրագիծը որ բերենք, առաջին է դրանը օգնելու։ Շամուտում նույնպես խմելու ջրի խնդիր է լուծվել, որի համար ներդրվել է շուրջ 8 միլիոն դրամ։